Mae'r heros na eithaf mae'n gymaid na mewn sefyllfa. Mae'n caren casnau'n cymryd o'r zatsyn fod yn mynd ymadag sef yn ddys. Gwn e amri charach bai ma'n mynd. Mae'r dagan e'r eirin sgian cydyfed sy'n fod aes madag sef yn ddys amri hangis charach i'r gynkyn dag. Mae'r heros na'r eithaf yn elgan fod hima Portwm yn gomunigad fel ishanwtian hed i'r nyrant arachargner yn ynddynom. Mit e'n nyrant lyrahos yr un chen hedefwn, mit e'n nyrant այդպես տեղյակ չեն իրականությունից, այդքան կարող են կտրված լինել, ինչ եք կարծում։ Դե գիտեք ոնց, դա մտածելակերպ է, որ իրականչուրը ունի իր մտածելակերպը։ Այդքան ախտահարված մտածելակերպ։ Ես որպես հերոսի մայր, ես մտածում եմ, որ իմ երեխան կյանքը տվեց հանուն հայրենիքի, ասում է ջուրը, երբ որ հողի հետ խառնում ես, սեխա լինում։ Բայց երբ որ արյունն ես խառնում հայրենիքա լինում, մեր երեխաները իրենց կյանքը զոհաբերեցին հանուն հայրենիքի, իմ երեխայի արյունը Շուշիում է, իմ երեխայի արյունը Շուշիում է, եւ նա թողեց իր ժպիտը Շուշիում, եւ բերեցինք այստեղ։ Ձեր որդին ժամկետային զինծառայող էր։ Ժամկետային զինծառայող էր Թորոսյան Արամ։ Երբ որ խոսում էի հետ, ասում էի, ես չունեմ թշնամուն, մի կտոր հող հանցնել, որ իմ քույրը ու եղբայրները ապրեն խաղաղ պայմաններ։ Դա է իմ տղայի խոսքերը, կռվի մարդի ժամանակ, որը ոչ մի անգամ չի տրտնջացել, ես ոչ մի վատ բառ, տրտնջվող բառ չեմ լսել նրա բերանից։ Մարտական խիզախ գնում էր դեպի առաջ եւ ասում էր, ես պետք է պայքարեմ, որ մեր մատաղ սերունդը ապրի խաղաղ։ Եվ նրա սերունդը պայքարեց 44 օր կռիվ տվեց անհասկանալի հրամանատարական կազմի հետ միասին։ Իմ երեխան 44 օր պատերազմի մեջ է եղել եւ ոչ մի տրտնջված բառեր չեմ լսել։ Այսօր դուք ձեր որդու առաջ ունեք պատասխանատվության զգացում նրա շիրիմին տված խոստում։ Ունեմ պատասխանատվություն։ Առաջինը, որ Արցախը հետ բերեն, ես ոտքս դնեմ Շուշիում։ Դա եմ ուզում։ Այն իրա ընկած տեղն եմ ուզում գնամ։ Ունեմ պատասխանատվություն։ Հայրենիք փրկենք, փրկենք մեր մատաղ սերունդի համար։ Դա եմ միակ ուզում, միակ նպատակս։ Շնորհակալ եմ։